Ռազմորդի տերմինոլոգիա, ռազմորդը մենք չենք անում, ռազմորդի տեղ ազգային ժողովը չի, պարզապես մարդիկ տան ովքեր իրենց կարծիքով այսօր որ մեծամասնություն են, իրենք կարող են դահլիճում ճնշել դիմացինի հայրախոհությունը, բայց ճնշելու տեղը ստեղ չի, դուրս կա հասարակության կա հակնակում են, կարիք չի եղել, չի որպես քարտուղար Արչեկ զգում ձեր խմբակցության մասին։ Ոչ, որպես քարտուղար ինձ վատ եմ զգում, երբ որ բաց այդ սադրանք է տիրում եւ սադրում են падգամավորներին։ Ես եւս ում կողմից, պարոն Բաբաջանյանի կողմից բաց այդ սադրանք է։ Այո, ես լսել եմ, ես Գևոր Պետրոսյանի ոչ, որովհետեւ Գևոր Պետրոսյանի ելույթը որդորում եմ ուրشادին լսել եւ լսեմ բոլորը, որովհետեւ Գևոր Պետրոսյանի ելույթի մեջ չկար ոչ վիրավորանք, ոչ զարպարտություն, ոչ մի բան ընդհանրապես։ Ես հասկանում եմ։ Ներին է անցել ԲՀԿ-ն արդեն, ինչ որ փորձում եք պարզաբանումներ անել ազգային ժողովի դահլիճում։ Սա արդյոք ոչ մի հաշիվներ մաքրել, պարզաբանումներ, մի եկեք սենց անենք։ Ես հասկանում եմ, լրատվամիջոցներին պետք է որոշակի սենսացիոն, ինչ որ շորցած բաներ, չէ՞, պետքա, չէ՞ ձեզ։ Ոչ, բոլորն էլ մարդ են, բոլորն էլ լարվեց իրավիճակը, կրկին անգամ կրկնեմ, սադրանք էր, իհարկե լարվեց, եւ կարծում եմ, որ այս իրավիճակը չեմ կարող անվանեմ բնականոն է, սակայն ոչ մի, չգիտեմ, ողբերգություն չկա, պետք չէ մանգալ սենսացիա այնտեղ, որտեղ նա չկա։ Գևոր Պետրոսյանի ելույթը փաստորեն բարձր է գնալու, ես հաստատում եմ։ Ես Գևոր Պետրոսյանի ջան, մի անգամ ուրشادիր, շատ ուրشادիր լսեք եւ մի փնտրեք այն, ինչ չկա, որովհետեւ այն, ինչ չկա, երբ որ փնտրում են եւ այսպես իրավիճակ է ստեղծում, մենք տեսնում ենք, թե ինչի է դաբերում։ Շնորհակալություն։ Ո՞վ է ստացում։ Այսինքն Պան Պետրոսյան ունի 3 տարով մյուս հապաղներ եւ այդ խորթանի վայել ելույթ է ստացել։ Իսկ հետաքրիրա դուք ինչ նկատի ունեիք 3 տարով։ Ես գիտեմ, դուք եք բացատրել։ Դե մտածեք, եւ ես որևէ մեկին անձնական վիրավորանք չեմ հասցրել, որովհետեւ վիրավորանքի համար պետք է լինի հասցեատեր։ Ես չգիտեմ, թե ինչու այդտեղ որոշ մարդիկ իրենց համարեցին հասցեատեր, դա իրենց կհարցնեք։ Բայց ես որևէ մեկին որևէ անձնական վիրավորանք չեմ հասցրել։ Ընդհանրապես հորդորել եմ, որ պայքարը լինի նաեւ այլ անհրաժեշտ ուղղություններով։ Ձեր ելույթը փաստորեն բարձր է գնահատվում։ Ես իմ ելույթները որովը գնահատական թե ժողովուրդը դա բարձր ցածրիզով կարող է գնահատել։ Ինչ հարցեր եք։ Պա Պետրոսյան, արդյոք ինչ էր այդ սադրանքը, ձեր խմբակցության կողմից սադրանք չկա, դուք կարող եք։ Իհարկե ոչ։ Այսինքն մեղքի բաժնի չու։ Բացարձակ։ Ինչ են կա։ Պետք է մեղքը կապված պետք լինի հակաիրավական վարկագծի հետ։ Դե որևէ մեկը կասի ստեղ թե որն ա եղել մեր կողմից հակաիրավական վարկագիծը, մենք կփորձենք մեր մտքով որոնել։ Ինչ է նշանակում սրել։ Պատգամավոր ունի խոսքի ազատության իրավունք, ոչ միայն որպես քաղաքացի, այլև պատգամավոր, եւ որևէ մեկ իրավունք չունի պատգամավորին իր խոսքի ազատության համար հետապնդել։ Այսինքն ես ի՞նչ երկրում ենք ապրում, խոսքի ազատությունը չունենք։ Եթե պատգամավորը չունի խոսքի ազատության իրավունք, բա ո՞ր պաշտոնյան ունի։ Պրոսկների ազատությունը դիմեցի։ Ո՞վ։ Ձեր խմբակցության պատգամավորը։ Այդպիսի բան չի եղել, գնացեք նայեք, եթե դուք հակված եք այդպիսի բան տեսնել, դա ուրիշ հարց, որպես առաջին լրատվականի ներկայացուցիչ։ Քաշքշոց կար, բոլոր խորհրդարանում էլ լինում է տարբեր զարգացած երկրների։ Դա ոչ թե սովորական երևույթ, այլ չբացառվող երևույթ է։ Իհարկե ոչ։ Մենք խաղաղ մեր տեղը նստած ենք, եթե ինչ որ մեկը այնտեղ ուզենա շարունակություն փնտրի, թողա որոնի։ Պարոն Պետրոսյան, ինչի սկսվեց հիմնականում, ոնց հասկացանք Արման Բաբաջանյան։ Արման Բաբաջանյան ինչ որ ոգևորության հերթական փուլներ ապրում դրանից։ Ինչ է, ինչ խոսակցություն եղավ падգամավորների միջև, որտեղ դրանից սկսվեց։ Ինքը ես այդ պահին բացակայում եմ, ինքը ինչ որ ասելա, որ պիտի մեկ ինչ որ մեկը բարգավաճից։ Տղա ջան, ինչ որ մեկը չի, դու իմ անուն ազգանունը չգիտես։ Էդի չխոսալու ձևը, ինչ որ մեկը պետք է գա ներողություն խնդրի, ինչի համար։ Ես պատրաստ եմ ներողություն խնդրել, եթե ես հարուցած լինեմ երկրային կամ երկնային օրենքների զայրույթը, բայց ես որևէ մեկին ոչ վիրավորել եմ, ոչ անպատվել եմ։ Ինչիա ինքը մտածել, որ այդ թիրախում ինքն է, այ թե ինքը մտածի դրա մասին։ Պարոն Պետրոսյան, դա իմ քանդիսացը, որ ձեր падգամավորները դուրս կան փաստորեն ձեր խաղի։ Որը գիտեք ինչ։ Չէ, թասիբը, իմ թասիբը նա մեկը քո բախտը փորձի վիրավորին, որ իմ անգերները կհենեն պաշտպան, բայց ընդ էտես տղա չկա, որ իմ քասիբը կարնա վիրավորի։ Այդ մեկ, երկրորդ, ես ում եմ վիրավորը, որ իրանք էլ ինձ վիրավորը։
Ես ընդամենը ելույթ եմ ունեցել։ Հիմա ինքն էլ իրանք են հելում, տարբեր տեսակի ելույթներ ունենում։ Հիմա չցիտեմ բարձրաստիճան պաշտոնյաների արտահայտությունները, բայց նույն Բաբաջանյան Արմանը խիչեր հելում ասում, որ թաթիկները կտրելը դա բռնության քարոզ է։ Չուներ այդքան դուխ։ Ինչի համար, այսինքն այն ինչ որ ասում է բարգավաճի կողմից, սա որակվում է որպես, չգիտեմ, վիրավորական բան, բայց այն առավել վատ արտահայտություններ, որ արվում են դրսերում, այն որ փողոցում կանգնում են, ասում են գնանք Ղարաբաղի նախագահի գլուխը կոտրենք, այս քիչ է այդ Բաբաջանյան Արմանը այդ բան ելույթներին արձագանքում, պետք է անպայման Պետրոսյան Գևորգը խոսա, որ Բաբաջանյան Արմանի աստղը փայլի։ Պարոն Պետրոսյան, այսօր նաև քննարկում քրեական ենթամշակույթի քրեականացնելու նախագիծը։ Հիմա մեր դիրքորոշումը, տեսեք, ինչ է, լավ, դուք անհարմար զգում եք ձեր հարցի համար, թե՞ չէ։ Հարցնում եք, ես էլ պատասխանում եմ։ Մեր դիրքորոշումը հետևյալն է։ Մենք ասել ենք, որ մենք կողմ ենք, որ ցանկացած հանցագործություն պատժվի։ Այդ մասին երեկ էլ պարոն Ծառուկյանը իր հարցազրույցում ուղղակի նշեց։ Բայց մենք կողմ չենք, որ ոչինչ չարած մարդուն տանեն պատասխանատվության ենթարկեն։ Եվ մենք գտնում ենք, որ այս երկրում ավելի վտանգավոր արարքների հեղինակներ կան, որ պետք է նրանց մասին մտածել։ Այսօր ամբողջ ազգին սարքել են իրար թշնամի, մեկը մեկին նկարի տանի դատի տա։ Այս ավը Նոր Հայաստանի հմայքը, մեր պայքարը սրա դեմ է, թե չէ մենք կողմ ենք, որ հանցագործություն կատարած անձը պատժվի։ Այսքան ժամանակ եղել է մի դեպք, որ մենք ասենք, չէ, թող հանցագործը չպատժի։ Այո, հանցագործը պետք է պատժվի, բայց մենք կողմ չենք, որ անունը դնենք քրեական աշխարհ, մարդը ոչ մի բան չի արել, ենթադրենք դուրս է եկել, ասենք, քրեակատարողական հիմնարկից, մեկը հարցնում ասում է, դուք դեռ գող եք կամ չգիտեմ, հեղինակություն եք, ասենք, մարդը չի պատասխանում, անգամ չի ասում այո, չի էլ վերքում, ասեն դե վերադարձի քրեակատարողական հիմնարկ։ Սա ի՞նչ միջավայր է։ Այս է մեր երկրի գլխավոր խնդիրը։ Այսպես բաներ են անում, որ ցրեն տնտեսական հեղափոխության իրանց խոստումները։ Պարոն Պետրոսյան, դուք կարծում եք ձեր խմբակցության պատգամավորները դուք էլ որ պահուտ մեկ մոտենալ, պատգամավորին վայել պահվածը։ Բայց մեր պատգամավորները շատ հարգանքով ընդամենը իրանք դիմակայել են իրանց նկատմամբ եղած այդ գրոհին, որովհետև 88 հոգով իրանց թվում է, որ այս սաղ հարցերը այս խորհրդանի դալիճում են լուծվում։ Աստիկ ջան, որևէ անվայել արտահայտություն մեր կոմից չի ընչել, դա որևէ մեկ ապացուցի։ Հակառակ իրանց կոմից էր սպառնալիք։ Ինչ գործողություն։ Դալիճում ամեն ինչ եղել է նորմալ, որևէ մեզանից մեկը նախահարցակ չի եղել, հակառակ իրանք էին գրողել, եպա որ գրողում են դեպի պաշտպան ես, կարո՞ղ։ Ուրեմն դուք, ես ձեր մասին միշտ դատել եմ որպես խելացի լրագրող և միթե գրողը մենակ պատերազմի դաշտում անում, մոռացել եք, ռինգ էլ կա, տարբեր տեղեր կա գրողը։ Ինձ ազգային ժողովը ռինգ է։ Ոչ, ազգային ժողովը ռինգ չի, ազգային ժողովը աշխատանքի վայրը, որտեղ կարող են լինել հակաճառություններ, կարող են լինել հակափաստակներ, բայց այտենց հելնեն մի քանի տասնյակ հոգով գրող են մի քանի հոգով։ Այո, այո, ահա, պաշտպանեցին, որովհետև հասկանում եք, թե տպավորություն կա։ Մի հատ էլ հարցնի, Պարոն Պետրոսյան, բոլոր հարցերը տպավորություն աշխատանքը։ Շարունակելու ենք աշխատանքը, բայց գիտեք ինչ, մի տեսակ տպավորություն կա, որ, հա՞։ Այսօր ես նախագիծ ունեմ, եթե կզրկեն, թող զրկեն, դա էլ մի առիթեր նախագիծը չընդունելու։ Նման նորմ կա, որ դες զրկեն։ Ասեմ ձեզ, այդտեղ համաչափության սկզբունքը չի պահպանվել։ Ազգային ժողովի կանոնական համանդրական օրենքում կա կարգապահական ուժերի, այսպես կոչված, մեղմից խիստ գնալու բանը, պարտականություն։ Ինքը ինձ դիտողություն չի արել, իմ ելույթի ժամանակ որևէ ինտրիգ չի եղել։ Հիմա ինչ իրավունք ունի ինքը իմ բացակայությամբ, եթե իմ ելույթը ոչ ընդհատելա, ոչ խոսափող անջատել, միանգամից կիրառի ամենախիստ կարգապահական ուժը։ Դրա համար ես այն եմ ասում, թող գնան կարդան օրենքները, նոր կարգապահական ուժեր կիրառեն, որովհետև իրանք հակված են անդադ ինտրիգ ստեղծել և անձամբ հենց իմ անձի հետ։ Ես էլ իմ սովորության համաձայն անում եմ այն, ինչ որ ինձ թույլ են տալիս Հայաստանի Հանրապետության օրենքները։ Հիմա թե դա ում թիմքին, ինչքանով է հաճելի, դա իրանց անձնական խնդիր է։ Պարոն Բաբաջանյան, Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորների, մասնապես Գևորգ Պետրոսյանը չի զղջում իր ելույթի համար և ասում է, որ որևէ վիրավորական արտահայտություն չկար և որ դուք այդպես չպետք է ակնկալում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի արձագանքը, կարծում եմ Գևորգ Պետրոսյանը չի ներկայացնում այս պահին այդ կուսակցության և իրենց խմբակցության հավաքական դիրքորոշումը։ Ես
խմբակցությանը դիմելիս ուղղակի նաև շարունակում եմ սպասել, ակնկալել, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության անունից ներողություն կխնդրեն այդ խմբակցության անունից հանդես գալու իրավունք ունեցող քարտուղարը եւ խմբակցության ղեկավարը, եւ անձագանք չի մնա այն, ինչ տեղի ունեցավ ձեր նշած պատգամավորի ելույթից հետո, որովհետև ես հեռու եմ առասարակ ազգային ժողովի դահլիճը քրեական ռազմորկայի վայր դարձնելու մտքից եւ այդպիսի մղումներ չեմ կարող ունենալ։ Պարոն, ասում են Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչները, որ սա սադրանք է եւ Պետրոսյանը շեշտում է, որ ինքը երիտով անձնական վիրավորով չի հասցրել։ Ինչ ասում է, դե գրողում էին, մենք էլ պետք է պաշտպանվեին։ Գիտեք, ես չգիտեմ ում նկատի ուներ Գևոր Պետրոսյանը իր ելույթի վերջնամասը կառուցելիս, նա դիմում էր կառավարությանը, եւ ես կարծում եմ, որ դալիճում գտնվող յուրաքանչյուր իրեն հարգող պատգամավոր, ով պատվիրակված է այստեղ ներկայացնելու Հայաստան պետության շահը, առնվազն պիտի անարձագանք չթողներ այդ ելույթը եւ դրա բովանդակային մասը, ուր հերոյ եմ մտքից, որ Գրիգոր Գևոր Պետրոսյանը կոնկրետ անձի կարող էր նկատի ունենալ։ Իմ վերաբերմունքն էլ առհասարակ երևույթին է ուղված եւ այն մտայնությանը, որը գերակշռող է Բարգավաճ Հայաստանում, բայց ես հույս ունեմ, որ այդ աշխարհընկալումը եւ այդ աշխարհայացքը այնուամենայնիվ դոմինանտ չէ, եւ այդ ուժում, այդ ուժի կազմում գտնվող ողջամիտ հատվածը ուրեմն իր մեջ ուշ կգտնի գնահատական տալու տեղի ունեցած։ Պարոն Բաբայանյան, եթե դուք Վարդյանն եք ձեր ելույթի, ինչի՞ց պետք է պատրաստեք, ինչ տեղի ունեցած, որքան ներառողները պատից այնում, ավագե պատից այնում։ Պատգամավորներից մեկը իմ աջ կողմից ուղղակի ինձ զգուշացնում էր բարձր եւ չխոսել եւ մատ թափ չտալ, իսկ իմ արձագանքը եղել է ուղիղ այն տոների մեջ եւ այն ձևերի մեջ, որը որին ես ականատես եմ եղել, ինձ ուղղել է բարձր խոսք, ես պատասխանել եմ համարժեքորեն։ Եվ որևէ մեկի մտքով չանցնի, որ ես լինելով անկախ պատգամավոր, որևէ ձևով, որևէ պարագայի կաշկանդված կլինեմ ասելու այն, ինչ մտածում եմ, եւ պնդելու ու հետապնդելու Հայաստանի քաղաքացու, Հայաստանի պետության շահը։ Այնպես որ եթե Բարգավաճ Հայաստանին թվում է, որ ես այստեղ մենակ եմ եւ կաշկանդված եմ լինելու եւ չեմ ասելու իմ ասելիքը եւ դա չեմ կարողանալու պաշտպանել դահլիճում եւ դահլիճից դուրս, դրանք չարաչար սխալ։ Այսինքն դուք վիրավորում եք, որ իմ հայրը աջակցում է ձեզ եւ աջակցեց։ Վիրավորանք մեր պետությանը, ոչ թե անձիս։ Պարոն Բաբաջանյան, ասում են, որ իմ հայրը աջակցեց ձեզ այն նրանց խոսքերի ենթատեքստում։ Ես կարծում եմ, որ իմ հայրի պահվածքը շատ տեղին է եւ համարժեք, եւ ես ողջունում եմ նրանց պահված։ Պարոն Բաբաջանյան, հարցին հարցը քաղաքից է մարտական, որ ոչ պետության ասես, ինչ է եղել աշխարհի շատ օրքան են կարող են նման դեպքեր տեղի ունենալ, ասած որ հարցակվում էին, գրողում էին, մենք էլ պաշտպանում էինք։ Դե ես էլ եմ կարծում, որ աշխարհի ցանկացած խորհրդարանում կարող է նման բան տեղի ունենալ, մենք էլ պիտի պատրաստ լինենք այսպիսի զարգացումներին, այսպիսի բռնկումներին համարժեք արձագանքելու եւ գնահատականներ տալու, որովհետեւ մի բան է ելույթը ունենալ եւ ասել, մեկ այլ բան է այդ ելույթի մեջ հնչած դիրքորոշումները պաշտպանել եւ պաշտպանություն գտնել սեփական խմբակցությունում եւ սեփական կուսակցությունում։ Ես հույս ունեմ, որքան նշեմ, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը եւ ուսակցությունը չեն կիսում Գևոր Պետրոսյանի հնչեցրած
տեսակետները եւ դիրքորոշումները կոնկրետ ես ցավում եմ դրա համար շատ ցավում եմ դրա համար ես հույս ունեմ որ քրեական ենթամշակույթի առհասարակ վերաբերյալ այս քննարկումները ավելի ու ավելի են այսպես շերտեր նորանոր շերտեր են բացահայտում մեր քաղաքական ներկապնակում բույն դրած այն արատավոր երևույթների որոնք խորը արմատներ ունեն։ Ես նշեցի, որ նախորդ իշխանությունների սոցիալական բազան հիմնված է եղել հենց քրեական տարերի վրա, եւ մենք պիտի պատրաստ լինենք նորանոր մարտահրավերների, որոնք գալու են հենց այդ կողմերից։ Եվ վերջերս մամուլում շրջանարգող այն տեղեկությունները, որ քրեական որոշ տարեր շրջանակներ վերակվամիջոցներ են համակարգում եւ նրանցից առանձին գործիչներ արդեն հայտարարություններ են ուրեմն հանրայնացնում։ Սա արդեն կարծում մահազանգ է եւ որպես քաղաքական գործիչ ես անձնապես եւ քաղաքական մյուս ուժերը պիտի անդրադառնանք չթող։ Պարոն Բաբաջանյան, դուք ասացիք, որ երևույթն է կապվում, դա ձեզ կբավարարի, թե դուք էթիկայի հանձնաժողովի ձևավորման, ժամանակավոր հանձնաժողովի ձևավորման դիտեք։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովը որպես միասնական մարմին պիտի ակնկալեր այդպիսի զղջում, ներողություն, ես անհատապես իմ դիրքորոշումն եմ հայտնել, չեմ մտածել դեռևս էթիկայի հանձնաժողով դիմելու կամ ձևավորելու մտադրության մասին, կքննարկենք, բայց կարծում եմ, որ ազգային ժողովը որպես մեկ միասնական մարմին դեռևս հետամուտ պիտի լինի այդ ներողությունը ստանալու քաղաքական ուժից եւ քաղաքական խմբակցությունից։